Մարտիրոս Սարյանի, Վարդգես Սուրենյանցի, Հակոբ Կոջոյանի, Գուրգեն Խանջանի, Մինաս Ավետիսյանի և մյուս երևելիների վրձնահարվածները վերադառնում են։ Նորոգումից հետո պատկերների և դեկորատիվ արվեստի նմուշների մայր պահոցը աստիճանաբար վերաբացում է հիմնական սրահները՝ էքսպոզիցիոն նոր լուծումներով։ Նախկինում ավելի շատ շեշտը դրված էր որոշ առանցքային արվեստագետների ստեղծագործությունը ամբողջականորեն ներկայացնելու վրա։ Այժմ մենք վերադասակարգել ենք այս էքսպոզիցիան, որպեսզի այն արտահայտի նախ եւ առաջ հայ արվեստի դեռևս չբացահայտված բազմակողմանիությունը եւ հարստությունը։ Գործերը ըստ ժամանակաշրջանների են 18-րդ դարի վերջից 20-րդ դարի կեսեր։ Եթե ցուցասրահները շատ լինեն, ժամանակագրությունը կհասնի մեր օրեր, հետևաբար կավելանան ցուցադրվող գործերը։ Պատկերասրահում այժմ կա արվեստի ավելի քան 45,000 նմուշ, ցուցադրվում է դրա մոտ 2%-ը միայն։ Ազգային պատկերասրահի հավաքածուն իհարկե Հայաստանում ամենամեծ արվեստի հավաքածուն է, որը ներառում է շուրջ 45,000 արվեստի նմուշ, նաև հսկայական արխիվային ֆոնդ, որտեղ նույնպես կան արվեստի գործեր եւ արժեքավոր փաստաթղթեր, դա 200,000-ից ավելի առարկա է, եւ պարզ է, որ այդ հսկա ժառանգությունը ցուցադրելու համար որևիցե թանգարան չունի բավարար տարածք։ Պատկերները տարիներով պատին գամված չեն մնա, նոր էքսպոզիցիան մշակվել է այնպես, որ գործերը պարբերաբար թարմացվեն։ Այցելուն, եթե օրինակ տարին մեկ ուզենա գա պատկերասրահ, եւ մենք շատ հուսով ենք, որ այդպես էլ կլինի, նա բացի ժամանակավոր ցուցահանդեսներից, որոնք մենք իրագործում ենք, միշտ կտեսնի ինչ-որ նոր բան։ Վերաբացումից հետո միավորվել եւ մեկ սրահում են ներկայացվում խորհրդային շրջանի ու Սփյուռքի արվեստագետների գործերը։ Հայկական արվեստի նմուշներից զատ այստեղ են նաեւ դրսի նկարիչների արժեքավոր ստեղծագործությունները։ Արտերկրում աշխատող որոշ հայ ազգի արվեստագետներ այժմ ներկայացված են լինելու նաև համաշխարհային արվեստը ներկայացնող ցուցասրահներում, որպեսզի ցույց տանք, որ հայ արվեստագետները կամ հայ ազգի արվեստագետները առանցքային դեր են ունեցել նաև համաշխարհային արվեստը զարգացնելու գործում։ Սուրենյանցի Սալոմեն, Սարյանի Հայաստանը, Այվազովսկու ծով աշխարհը ազգային պատկերասրահի անգին գանձերն են։ Այս գործերը ցուցապատերից իջնում են միայն նորոգման ու վերականգնման դեպքում։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։